Հարգելի կառավարություն, հարցս վերաբերվում է սեպտեմբերի 24-ին մեկնարկած լայնածավալ զորավարժություններին, ինձ հետաքրքիր է ինչպիսին եք գնահատում զորավարժությունների ընթացքը, ինչպիսի կոնկրետ դրական արդյունքներ են գնացել և այդ աննախադեպ զորավարժությունների շրջանակում ինչպիսին եք գնահատում պահեստազորի արագ մոբիլիզացիան։ Հարցին կպատասխանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը։ Ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի պարոն Մովսիսյան, շնորհակալություն հարցի համար, զորավարժությունների ընթացքը գնահատում եմ և թե սկզբից մինչ այժմ, ընդ որում զորավարժությունները մինչ այժմ շարունակվում են և կավարտվեն հոկտեմբերի 5-ին, շատ բարձր, քանի որ ունենք աննախադեպ ցուցանիշներ կապված զորավարական պատրաստության և միաժամանակ զինված ուժերի տարբերությունով տեղաշարժերի։ Այս պահին կարող եմ միայն նշել, որ վերլուծություն է կատարվում, որը որ կներկայացվի կառավարությանը և անհրաժեշտության դեպքում նաև ազգային ժողովի համապատասխան հանձնաժողովում կամ նաև կարող ենք ներկայացնել փակ քննարկումների ժամանակ։ Արձագանք։ Շնորհակալություն պարոն Տոնոյան։ Շնորհակալություն պարոն Տոնոյան, մեր ունեցած տեղեկություններով այս զորավարժություններին շատ մեծ մոբիլիզացիա է տեղ ունեցել, որը ուրախացնող է և սկուզենայի և դրա մասին մի քիչ ասեիք, եթե հնարավոր է։ Ես ավելին քանստե Հայաստանի Հանրապետության վարչապետ այս պահին չեմ կարող ասել, որ ընդամենը 24 ժամվա ընթացքում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի թվականակին հավասարազոր զորավարական ռեսուրս է ներգրավել, այստեղ ես ուղղակի կսահմանափակվեմ։